Դա կլինի մեր պատասխանը՝ X և O։ Ես այսօր չեմ անհանգստանում։ Հեյ հոպ, մենք կանենք դա, եթե միացնենք մեր ուղեղները, ապա ամեն ինչ կլինի։ Լավ, ես վստահ եմ։ Դու դրա համար էիր այդքան լավ սովորում, Չոնգուկ։ Փորձ ունեմ, չեմ անհանգստանում։ Այստեղ մի բան կա։ Եվ այսպես հարց առաջին։ Ես տալիս եմ 10 վայրկյան։ 1, 2, 3, 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, 2, 3, ձեր պատասխան։ Մտածում եմ իմ թիմը լավն է, կոնկրետ իմ հետ մասնակիցը։ Իմ Կիմ Նամջուն։ Որոշումների ժամանակն արդեն ավարտված է, դուք պետք է բարձրացնեք ձեր պատասխանը։ Կողմում նստած մարդը պետք է բարձրացնի պատասխանը։ Ախ, այդպես պետք է լինի, լավ, ես հասկացա։ V-ի հետևի շարքը։ Ես պետք է պատասխանեմ մեր գիծը, այո, ձեր գիծը։ 2, 3։ Եթե ճիշտ ասեմ, ձեզնից ոչ մեկ ճիշտ չէ։ Իրոք։ Պատասխանը փոխարենն էր, ոչ թե երազելը։ Օ, Նամջուն։ English RM։ Մակնեչն Չոնգուկ։ Ձեզ ասել էի, որ դրանք լրիվ տարբեր բաներ են։ Լավ, դա նախապատրաստում էր։ Ցավոք, դա նախապատրաստում չէր։ Սա իսկական խաղն էր։ Չոնգուկ, մենք պետք է ընտրենք ճիշտ պատասխանը։ Հաջորդ հարցը, բայց ինձ թվում է, որ 10 վայրկյանը դա շատ էր։ Ես ձեզ կտամ 5 վայրկյան, ես դանդաղ եմ կարծում, ինչ։ Ես դանդաղ եմ, հա, լավ, պարզ է։ 1, 2, 3։ Չոնգուկը կերել է ամբողջ հացը, ինչ կներեք, Չոնգուկը կերել է, ինչ։ Ջեյհոп, ես քեզ եմ վստահում, ինչ, ինչ ես վստահում, ես English RM-ն եմ, ես քեզ վստահում եմ։ Ես հավատում եմ Ջեյհոպին։ Կողմում նստածները բարձրացնում են իրենց պատասխանները, այս կողմինը, ոչ, այս կողմինը։ Լավ, պարզ է։ Դուք ուզում եք, որ մենք բարձրացնենք պատասխանը, այո, ես ցանկանում եմ տեսնել ձեր պատասխանները։ 1, 2, 3։ Ախ, դու պետք է բարձրացնեիր։ X, X, O։ Եվ ճիշտ պատասխանն էր, Չոնգուկը կերավ հացը ամբողջովին։ Դու լուրջ ես խոսում։ Իմինը պատասխանել է ճիշտ։ Պատասխանը շատ պարզ էր։ Ճիշտ պատասխանեց, այո։ Բայց ինչի՞ դուք ճիշտ չպատասխանեցիք, չէ՞ որ դուք գիտեիք պատասխանը։ Այս ամենը նախորդ հարցից էր, ես գիտեի, որ պատասխանն կլինի ավելի բարդ, քան մենք պատկերացնում ենք։ Այնքան բարդ է։ Դու ընդհանրապես սովորել ես, ի՞նչ ես արել, երբ որ դու եղել ես ուսանող։ Դուք ծիծաղում եք, ի՞նչ է։ Ինձ թվում է, որ իրանց պատասխանն ուղղակի համընկել է։ Ոչ, մենք չենք գուշակել, մենք չենք գուշակել, մենք ասել ենք ճիշտը։ Պետք չի մեզ չգնահատել։ Դասախոս, եկեք այստեղ, Ջեյհոպ, դու ուզում ես կռվել։ Դու ուզում ես կռիվ անել։ Դու ինձ ուղղակի ձեռք ես առնում։ Այս ինչի՞ չի աշխատում։ Երեխաներ, խնդրում եմ լինել ավելի կամաց։ Դա դժվար է։ Չիմին, ինչ էր ձեր անունը։ Հյոկ, ձեզ մի միավոր։ Դա իդեալական էր։ Ախ, ես հասկացա, ես հասկացա արդեն։ Լավ, գնացինք առաջ, այո։ Երեխաներ, այս հարցն ավելի հեշտ է։ 1, 2, 3։ Իմինը պատահական կարմրեց։ Դա է պատասխանը։ Դա էս ինչ հեշտ էր։ Բայց ինձ թվում է, որ դրանից էլ ավելի ոչ մի բառ չի լինի փոխել։ Դա անհնարին է ուղղակի։ Ովքեր նստած են V-ի գծով, պատասխանում են 1, 2, 3։ Բոլորը պատասխանեցին O։ Բայց դա մի ասա, որ դա սխալ է, ասա, որ դա էս ճիշտ բառն էր։ Խնդրում եմ, այո, դա ճիշտ էր։ Սխալ կլիներ, եթե մենք ճիշտ չասենք, այո, դուք բոլորը ճիշտ պատասխանեցիք։ Դա վատ է, եթե ես ճիշտն ասեմ, ապա ես ուրիշ պատասխան էի մտածում։ Այսինքն այդ թիմը կարող էր վատ պատասխանել, այսինքն սխալ պատասխանել։ Ինչ, 1, 2, 3։ Լավ, ես հասկացա, հասկացա արդեն։ Ես գիտեմ պատասխանը, ես գիտեմ, RM, արի միանգամից RM, այո, մենք գիտենք, Չիմին, ինչ դու գիտեիր։ Բռնիր այդպես թեք։ Դու կարդացել ես պատասխանը, այո։ Դու ո՞նց ես մտածում, ո՞րն է ճիշտ պատասխանը։ Ես կբարձրացնեմ O։ Լավ, արդեն հասկացա։ 1, 2, 3։ Ինչ պատահեց։ Նա բռնել էր, նա բռնել էր սա այսպես։ Եթե լուրջ, ո՞րն է քո պատասխանը։ X։ X։ Նրանք ուղղակի փնովում են։ Անարդար է, նա բռնել էր պատասխանն այսպես։ Ես ուղղակի սխալվել էի, ես բարձրացրել էի X։ Դուք պետք է ճիշտ խաղաք, ոչ թե խաբեք։ Եղեք ավելի լուռ։ Պատասխանները՝ O, X, X։ Եվ ճիշտ պատասխանն է O։ Ես քեզ ասում էի, ես պատասխանել եմ ճիշտ։ Չէ, դու պատասխանել ես սխալ։ Ասել էի O, բայց դու ուղղակի ձեռք ես առնում, չէ, ես ձեռք չի առնում, արի կռիվ անենք։ Կներես։ Եթե այդպես է, մենք բոլորս էլ ասել էինք O։ Դու ի՞նչ ես անում։ Դու ուղղակի գերազանցիկ ես, ես չեմ հասկանում ինչ է կատարվում։ Եթե դուք չգիտեք ճիշտ պատասխանը, դուք ուղղակի կարող եք նայել և տեսնել ոնց են պատասխանում մյուսները։ Հյոն, դու ո՞նց ես իսկապես սովորում։ ապշեցնում է։